Մեր շատ սիրելի ներկա հյուրեր, ես ողջունում եմ ձեզ, շնորհավորում եմ բոլորիս Նոր տարին, Ամանորը, 2026 թվականը։ Ուզում եմ, որ լինի մեր ազգի համար խաղաղության տարի, կապույտ երկնքի տարի լինի, ամենայն բարին լինի և բոլորիս օջախներում, ընտանիքում միայն ուրախության և երջանկության ծիծաղի ձայներ լսենք։ Մի քիչ ավելի տնավարի եմ ուզում խոսել և ավելի ջերմ։ Ես սրտանց ինքս այս ամբողջը կազմակերպել եմ իմ ժողովրդին, իմ ազգին, ինչ-որ մի փոքր մասնիկով, անակնկալ ուրախացնելու, անակնկալ ժպիտ պարգևելու, և ինձ թվում է, կարող է դա ինձ մոտ ստացվում է։ Ես հասկանում եմ, որ ցուրտ է, բայց անկեղծ եմ ասում, ես ոչ թե ձևի համար եմ կարճակել, իրոք չեմ ասում։ Բայց ես գիտեմ, որ տարածքը մի քիչ ցուրտ է, դե ինքը սառը ջուր է, դրսում էլ իրոք նոր տարի է, ձյուն է գալիս, բայց ներսում պետք է լիներ +60։ Ну ոչինչ, Մարիոտը չի, գարնին է, կարանք բավարարվենք, բոլորս տեսած մարդիկ ենք, ես դա տեսնում եմ ու ուզում եմ ծափահարեք ինձ այս բառերի համար, որովհետև օջախներ են նստած, որոնք որ այդ ամեն ինչը հասկանում են և ապրում են և գիտակցում են, քաղքենի չեն, ամենակարևորը, դրա համար ես շատ շնորհակալ եմ ձեզ, որ դուք ընդունեցիք այս թերությունները։ Ես հայտարարել եմ, որ մենք ունենք, և դա այդպես է, անակնկալ նվերներ, անկախ նրանից, յուրաքանչյուր սրահի կին և աղջիկները ունեն իրենց նվերները, բայց գալա նվերները յուրաքանչյուր սեղան ունի։ Ուրեմն, մի փոքր ուշ կմոտենան անձամբ և Վրաստանից ժամանած մեր հյուրերը, ովքեր որ տնօրինում են հյուրանոցները հանգստի։ Եվ այստեղ ունենք մեր հյուրերի մեջ հարգարժան անձնավորություն, որը նույնպես տնօրինում է հայ լինելով Վրաստանում բիզնեսի։ Արմեն ջան, ձեզի նկատի ունեմ ես, հարգելիս։ Եվ միմյանցս, այսպես ասած, խորհրդակցելով, ունենք այսպես մի հետաքրքիր անակնկալ։ Ուզում եմ, որ գոնե մեկ շաբաթով մեր հյուրերից հիշողություն, ստեղ մրսեն, ոչինչ, ամառը կգնաք արևի տակ, այս ցուրտը կհիշեք, կգնաք, կհանգստանաք։ Առաջի մրցանակը որ կա, այսինքն դա բոլորին է, բայց մի սեղանը, որը միանվագ 11 հոգի է, անուն, ազգանունը ես հիմա ասեմ, մեր շատ, շատ, շատ հարգարժան Կարեն Բադալյան։ Կարեն Բադալյան ջան, ես ձեզ շնորհավորում եմ։ Դուք ունեք մեկ շաբաթվա հանգիստ Սև ծովի ափին, մնացած ավելի մանրամասները կխոսենք սիրով, շնորհավորում եմ նվեր Մարինա Տուրի կողմից, ամենալավն ու բարին ձեզ։ Հյուրանոց իր բոլոր հարմարություններով կգաք, կհանգստանաք։ Շնորհակալ եմ։ Դե հիմա մի հատ երաժշտություն ու տուշ, Ալիկ ջան, այսքան տեղը։ Կլարվետի տեսքով, բայց։